շատ ծանր եւ հուզիչ լուր ստացանք։ Քիչ առաջ ես միջև ու եթերում էի, վերջապես գրանցվեց Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտի ֆիզիկական մահը։ Այսօր, ինչպես գիտեք, ես հիմա կամաց եմ խոսում, որովհետև մենք շտապում ենք հոգի հանգստի արարողության եւ հնարավորինս քողարկել ենք արարողությունը, որպեսզի ոստիկանները չխանգարեն մեզ, եւ հուսով եմ արագ չեն արձագանքի։ Շատ ծանր։ Դրեք, ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն։ Ցավոք սրտի, փակ է հանգուցյալի դռները, հանգուցյալ դեպի հանգուցյալը տանող դռները, տեսեք միշտ որ բաց է լինում։ Ուրեմն այսօր Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող տուրիստը, նույն ինքը Արմեն Սարգսյանը, կտրում նկարը հանեք հանգուցյալի, ստորագրել է Հայաստանի Հանրապետության, դիրտե այստեղ դիրենց, Հայաստանի Հանրապետության սահմանադրական բանի մասին օրենքը, բարև ձեզ, ինչ օրենքը։ Հայաստանները նախապես զգուշացնենք դրա ակցիայից։ Բայց ինչ նախապես զգուշացնենք, մենք արող ենք արդյոք այդ եմ ասում, եթե ակցիայը իրականացնում, քննա արագի ոստիկանության բաժնի նախապես տեղեկ։ Ո՞վ ազեզ ասել։ Ո՞վ ազեզ ասել։ Ո՞վ ազեզ ասել։ Այդ ո՞վ ասում։ Շտապ հավաքա սա։ Միվարքյան, Միվարքյան, հլ հանգիստ, հարգելիս։ Հանգիստ չէ, չէ։ Սա Միվարքյան, մենք հոգի հանգստի արողականներ ենք։ Հոգի հանգստին էլ։ Ուրեմն մենք հիմա հոգի հանգստ։ Սա այո, մահացած, այսօր զոհվել է նախագահը, չգիտեք դուք։ Ոստիկաններն են մասնակցում մեր ակցիային։ Ահա։ Ահա, ես էլ վերցեք։ Ես դուք բարեկամն եք զոհվածի։ Զոհվածի։ Պարոն, մեր նախագահի ինստիտուտը այսօր զոհվել է։ Միվարքյան, հա, մի հատ մեր ունեցած նկարը տեսեք, մենք այսպիսի գեղեցիկ միջոցառում ենք փորձում իրականացնել։ Միվարքյան, արդյունք ոչ մի բան չի թույլատրվում տեղադրել։ Սա հատուկ բախվող տարածք։ Շնորհակալ եմ ձեզ։ Թույլատրվում չէ։ Չէ, չեմ ենթարկում։ Բացարձակ։ Ուզում եք վերման ենթարկեք, խնդրեմ, շնորհավորում եմ ձեզ էլ։ Եվ ինձ։ Ցավոք սրտի, այսօր նախագահը զոհվել է մեր նախագահի ինստիտուտի հետ հանդերձ։ Այստեղ ոստիկանները փորձում են խոչընդոտել մեր գործողությունը։ Միվարքյան, այդ մի ես այմարս կարողացի հարկում եմ ներքևի հարկում։ Ուղարկավորությունը ասես, Միվարքյան, ես դեռ ուղարկավորությունը ոչ եմ ձեզ դեր ոչ։ Ոչ։ Կարելի է այստեղ դնել։ Ոչ, չի կարելի սա։ Իսկ ես հարգելիս։ Ընթունարանը որտեղ է նախագահի։ Վերևի հատվածն է։ Հանգուցյալի ընթունարանը վերևում է։ Հանգուցյալ չի նախագահական խնդրում։ Բայց ինչա։ Տեսել եք իրան վերջին անգամ երբ եք տեսել։ Միշտ եմ մենք տնում ենք, հարգել ես, դու ջրերի չեք։ Կբարևեք։ Չէ, քեզ եմ առաջ։ Այն մեր ծաղիկները ուրա։ Ժորդ, այդ մեր բանն է, էլի։ Այդ Միվարքյան, հա։ Կտակ վեր։ Ժորդ ջան, հոգի հանգստի պարագաները խիտ ողանում, դա է։ Նորից չեն գողանում, նորից։ Դե տվեք, տալիս ենք բան նախագահի։ Դա այսքան նախագահին չի, հանգուցյալի պարագաններ։ Կտակ մեզ մեր պարագաները, բարով ցես։ Կտակ մեզ։ Հոգի հանգստի ենք եկել, պարոն ենթասպա։ Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտի հոգի հանգիստն ենք եկել նշելու, նախագահի գլխավորության եկել ենք ցավակցելու, ինչպես։ Դե ցավակցելու ենք եկել։ Այո, չգիտեք իսկ դուք, նախագահի ինստիտուտի։ Այսօր նախագահ ստորագրել է հակասահմանադրական ակնհայտ կաշառք ենթադրող իրենից մի օրենք, որի համար մենք եկել ենք մեր ակցիան անենք, մի հատ կտակ մեզ մեր նկարը։ Այմարդ, հա, տվեք էսա տալիս, Միվարքյան։ Մի լոպե քնքնը սпасեք։ Այմարդ, բան փոխանցում եմ նախագահին, ինչի՞ քոզու։ Ինչի՞ թույլատրվում, էսա կտանք դիզի փող։ Ակցիան կարդալ։ Այմարդ, դա չի թույլատրում, տվեք մեր սկոր նկարը, ասենք մեր սուքը բան է կանու։ Սուք չի, դա։ Սուքա ես ուզում եմ ասեմ։ Այմար նախագահ չի մահացել, նախագահ ինստիտուտն է մահացել։ Ես ուզում եմ ես նկարի վրա սև նենտ անեմ, չէ, բայց խոսքը մեր նախագահին ա։ Այմար հիմա նայեք, դուք մեր ակցիան խոչընդոտում եք։ Խոսքը
ինչ վերաբերում խոսքը վերաբերում հանգուցյալ նախագահի ինստիտուտի որ վերևի հատված վերևի հատված այմարդ բայց ինչի վերևի հատված երբ որ ժողով ջան հոգի հանգիստը ստեղ է դիվարքյան դա կարող եք լսել լսում եմ ստեղ հատուկ պահպանող տարածք է ստեղ ընդհանուր մուտքա երկու մուտքա բնականոն ընթացքա ստեղ աշխատանքի որ բնականոն ընթացքա այսինքն եթե ինչ որ ընդունելություն լինի ես դարպասներով այմարդ ընդունելությունը այսօր 7-ին ալնելու մենք Okay, հագիստ ավելի շուտ անելու։ Դուք ժամանի չմասին տեղեկացնել կարեք չլինեք։ Այստեղ բնականոն ընթացքը դուք կարեք խաթարեք։ Ինչո՞ւ են խաթարում։ Դուք հոգով եք ընդամենը։ Այստեղ հավաքվել եք, կայնելով այս դարպասների դիմացը։ Ահա, հասարակ, եթե ուզում եք ինչ-որ ակցիա անեք, խնդրում եմ անցեք դիմացի մոտ։ Հիմա նայեք, ձեր հավաքը։ Հիմա նայեք, սա ակցիա չի, սա հոգեհանգստի արարողություն է, որը որ մենք եկել ենք սկալու հայաստանի հարաբերություններում գնացեք։ Դե սա սկոսրահա, տեսեք ինչ սիրուն սկոսրահա։ Այսօր սկոսրահա դարձած է։ Հա, խնդրեմ, կողքա։ Մինչ այդ սիրելի այլենակիցներ, ուրեմն տեսեք, ստեղ շատ հետաքրքիր այս նկարը թող լինի ֆոնում, ես կասեմ, ուրեմն իզարմանս ինձ հանգուցյալի նստավայրի դռները բաց են, բայց փակ են, ես մտածում էի բաց կլինի։ Եվ այստեղ մեզ ըստ էության տեղեկացրին, որ հոգեհանգիստը լինելու է երեկոյան ոչ թե հիմա։ Ես այդպես եմ կարծում, որ այդպես է բանը դրված։ Լավ, իշխան ջան, կպահես, որ խնդրեմ հանգուցյալի նկար։ Ուրեմն մենք եկել ենք այն փոլին կանգնի, որ ուրեմն հանգուցյալը կարծում եմ շատ հարուստ մարդ էր։ Եվ Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտը եւս շատ կարեւոր ինստիտուտ էր, մի քիչ ուղիղ պայելի հանգոցյալի նկար։ Բայց այսօր երկարատև ծանր հիվանդությունից հետո վերջնական զոհվեց Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտը եւ այն ղեկավարող տուրիստը, որը իր ողջ կառավարման ընթացքում ավելի շատ եղել է օտարերկրյա այցելությունների մեջ, քան այս նստավայրում։ Հիշեցնեմ, որ հանգուցյալը կոմայի մեջ էր 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներից, եւ բժիշկներն ամեն ինչ հնարավորինս արեցին փրկելու հանգուցյալի կյանքը, բայց քանի որ հանգուցյալը շատ փող ուներ եւ չէր էլ մտածում բժիշկների, տեղացի բժիշկների մասին, ստանում էր դրսի բժիշկներից խորհուրդներ, այսօր վերջնականապես զոհվեց, մահացավ իր հետ տանելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Ահա, հա, կներեք պարոն Ագլեցյան, մի վարքան վերջացնում ենք ու գնանք, հա։ Պարոն Ագլեցյան, հա ինչ եք բրթում։ Բա ի՞նչ եք անում։ Ոնց բարձրացնում եք։ Ոնց եք բա։ Պարոն Ագլեցյան, նա ձերքերը տենքում տար։ Պարոն Ագլեցյան։ Ինչ եք բերել։ Ոնց։ Նախագահ նկարել եք։ Ի՞նչ նախագահ։ Ի՞նչ նախագահ։ Դուք ճանաչում եք այս մարդուն։ Սա հանգուցյալ է, ի՞նչ նախագահ։ Պարոն Ագլեցյան։ Ի՞նչ նախագահն է, խնդրում եմ։ Հանգուցյալ մարդ է այս մարդը, իր ինստիտուտների հետ։ Ո՞վ ասեց, խնդրում եմ, չէ՞։ Այդ որ ժամանակին մարդկանց ցախ-ցախ թաղում էին, խնդրում էիք չվիրավորեին, պարոն Ավակլեցենատ։ Թե այդ ժամանակ ձեզ հրաման չկար խնդրելու չվիրավորել։ Թե դուք էիք օգնում Սևլենտերը կպցնեին։ Ինչ եք արել։ Ինչ են կարել։ Այս ծաղր ու ծանակի մասին խորհրդանշող բան է։ Չեք տենում ինչ են կարել։ Ո՞վ ասեց։ Մեր Հայաստանի Հանրապետության երկրի նախագահն է։ Հայաստանի Հանրապետության նախագահը այսօր մահացել է։ Հարգելի պարոն Ավակլեցյան, մահացել է այս մարդը, ինչի՞ չեք հարգում հանգուցյալի հիշատակը, ինչի՞ եք սենց վատ վերաբերվում։ Մենք եկել ենք այստեղ արարողություն անենք, դուք պես կանգառում եք։ Հա, բայց ինչ ուզում եք, ես բռնեմ, կանգնեմ։ Դուք որ բռնեիք, կանգնեք, ավելի լավ կլներ, ավելի շատ կհարգեիք հանգուցյալի հիշատակը։ Այս մարդը այս ինստիտուտով մեռել է։ Ու դուք էլ եք մեղավոր, որ այս մարդը այս ինստիտուտով մեռել է, պարոն Ավակլեցյան։ Մի խոսքով հանգուցյալի մասին կարճ եզրափակեմ։ Ուրեմն հանգուցյալը նորից կրկնեմ, շատ հայտնի եւ շատ մեծ գումարներ ունեցող անձնավորություն էր։ Ըստ որոշ տեղեկությունների հանգուցյալը ուղակի կառավարվում է բրիտանական British Petroleum ընկերության կողմից, ադրբեջանական տարատեսակ այլ շահեր ներկայացնող ֆինանսական ընկերությունների կողմից, եւ ձեզ ասեմ, հանգուցյալը նաեւ հենց այդ պատճառով այսօր զոհվեց, քանի որ ըստ էության իր հետ իհարկե տանելով Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտը, քանի որ նա Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենքներով չէր առաջնորդվում։ Վերջին գործողությունը հանգուցյալի մահանալուց առաջ այն էր, որ նա ստորագրեց խայտառակ կաշառք ենթադրող մի փաստաթուղթ, մի օրենք ճակերտավոր, որը վաղը մյուս օրը իմ կարծիքով կարժանանա իրավական պատշաճ գնահատականի։ Օղորմի Արմեն
Սարգսյանին եւ Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտին։ Հիմա մենք այս հանգուցյալի նկարը կհանձնենք Հայաստանի Հանրապետության զոհված նախագահի ինստիտուտի ընդունարան եւ կավարտենք մեր ակցիան։ Շնորհակալություն, խնդրում եմ բոլորդ 1 րոպե լրությամբ հարգեք Արմեն Սարգսյանի եւ Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտի հիշատակը։ Այստեղ ծառայություն եկանաստուն ոստիկանները շատ լավ ձևով ծառայությունը կատարեցին, փորձեցին ինչ որ ձևով, չնայած կարծում եմ որ չհարգեցին զոհվող, այսինքն մահացածի հիշատակը, խնդրում եմ տվեք այս նկարը, ես այս նկարը հիմա կհանձնեմ ընդունարան։ Ինչ է կարում։ Հանձնում եմ ընդունարան։ Ի՞նչն է հանձնում ընդունարան։ Նկարը։ Ի՞նչ նկար։ Այս։ Ստեսյու։ Ո՞նց ստեսյու։ Որով հետ է վերջի նկարը որ բերում եք հանձնեք։ Բայց ձեզ ինչ ուզում եք, ես նկարը տարեք, գցեք, վառեք, ջարդեք։ Ես պետքի որ ես տանեմ։ Միաթյան, պարոն Ավակ Լեցենան։ Հարգելի՛ս։ Պարոն Ավակ Լեցենան։ Խնդրում եմ։ Ուրեմն պարոն Ավակ Լեցենան։ Մեր երկրի նախագահն է։ Պարոն Ավակ Լեցենան։ Եղեք Պարոն Ավակ Լեցենան, հարգեք հանգուցյալի հիշատակը։ Ես ձեզ լուրջ կոչ եմ անում, ես մարդու ես ինստիտուտի։ Ինչ եք ուզում։ Ինչպես է ձեր անունը։ Իմ անունը Նարեկա։ Նարեկ ջան, խնդրում եմ ստեց։ Ինչ։ Չեմ, ես ուզում եմ հանձնեմ ես։ Ո՞նց հանձնեի։ Հանգուցյալի բարեկամներին։ Ստեյս։ Պարոն Ավակ Լեցենան, դուրս դուք կարծում եք որ ես կատակ եմ անում։ Ես իրավունք ունեմ սա հանձնելու ու ցանկացած բան հանձնելու։ Ո՞ց ցույց տվեք օրենքը։ Ցույց տվեք այն օրենքը, որով իրավունք ունեմ։ Օրենքը, որը իրավունք ունեմ։ Նախագահին դու ցույց նկարես բերում։ Որ օրենքը։ Դա նա ի՞նչն է սրա վատ նկար, մի հատ ասեք։ Սա ի՞նչն է վատ նկար, նա ի՞նչ առողջ տես ունի։ Նարեկ ջան, ստեյսում։ Չէ, ես ես պետք է հանձնեմ, նոր գնամ։ Ում պետք է հանձնեք։ Ընդունարան։ Թույլ չեմ տալիս։ Բայց դուք ո՞նց կարաք ես թույլ չտաք։ Ես թույլ չեմ տալիս։ Բայց դուք ո՞նց կարաք ես թույլ չտաք։ Չէ, ո՞նց կարաք ես թույլ։ Ֆիզոտ ֆիզիկապես թույլ չեք տալիս, թե օրենքով։ Օրենքով էլ։ Այդտեղ ստեցի։ Այդտեղ դուք սուտ եք խոսում, ուրեմն տեղ տվեք անցնեմ, պարոն Ավակ Լեցենան։ Չեք կարող։ Պարոն Ավակ Լեցենան, լավ էլի, կարամ անցնեմ։ Ինչ լավ էլի։ Կարամ անցնեմ։ Չեք կարող։ Կարամ անցնեմ։ Չեք կարող։ Պարոն Ավակ Լեցենան, կարամ անցնեմ ես եկ կրկնում եմ։ Կրկնում եմ, որ կարամ անցնեմ։ Թույլ տվեք անցնեմ։ Չեք անցնում։ Պարոն Ավակ Լեցենան, չեք թույլ տվեք, ուրեմն հենց հիմա ոստիկանության կներկայանաք, որ խնդրեմ Ավակ Լեցենան ազգանունը։ Ավակ Լեցենան Մարտիրոսյան։ Ավակ Լեցենան Մարտիրոսյանը եւ ես։ Ոչ, դուք հիմա ծառայություն եք իրականացնում, ես խոչընդոտումս պետքա բոլորը տեսնեն ձեր դերը։ Ծառայությունս մեջ ինչու ես նկարում։ Բա ի՞նչ անեմ։ Բայց դուք ինչ խոչընդոտում եք։ Դուք ինչ եք նկարում։ Հենց հիմա ի՞նչ եք դուք այնտեղից ինձ նկարում։ Կասե։ Դուք ես քարակից նկարեք, ես ձեզ չեմ կարող նկարել, որ օրենքով։ Պարոն Ավակ Լեցենան, ուրեմն Ավակ Լեցենան Մարտիրոսյանը խոչընդոտում է եւ չի հարգում հանգուցյալի, հա, այսպես ասած, հիշատակը, եւ մեզ խոչընդոտում են այս հանգուցյալի նկարը հանձնել նախագահի զոհված նախագահի ինստիտուտի ընդունարանում, եւ ես հիմա երևի թե կփորձեմ այլ ճանապարհով սա հասցնել հանգուցյալի բարեկամներին կամ հասցեատիրոջը։ Ինչ եմ խոսում, չեք լսում, պարոն Ավակ։ Ոնց չէ։ Որտե՞ղ ճիշտ բան չեք խոսում։ Հավատա որ չեք լսում ու Ավակ Լեցենան դեպի ոստիկանության ծառայությունը իրականացնում։ Շատ լավ։ Պետք է լավ լսեք, որ ոստիկանը աշխատեք։ Ինչն եք շատ լավ խոսում։ Բայց ի՞նչ եք ասում, ինչ ես խոսում։ Խոսում եմ, ինչ եք ասում։ Որովհետև շատ սխալ բան ես խոսում։ Շատ ճիշտ բան եմ խոսում։ Այ երբ որ վաղը միշտ դուք եք գաք այն եզրահանգմանը, որ ճիշտը սա է։ Այ ժամանակ էս ինստիտուտում ոչ թե մարդիկ փողի Հայաստանի Հանրապետության սահմանության վրա ոտերը կսրբեն, այլ հետևեն, որ այդ սահմանադրությունը կատարվի։ Իմացա՞ք։ Դու Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք։ Խիտասկացում եք։ Բայց ինչի՞ ես ի՞նչ վերաբերվում։ Վերաբերվում կայնտեղ ես հավատը գալիս։ Ու աշխատեք ընդհանրապես այդպես։ Բանի դերի մեջ մի մտեք, էլի հազարավոր նման Ավակ Լեցենան դեմ տեսել։ Այ ես։ Ուրեմն ի նման չես կարա։ Ուրեմն նորից է։ Դե հա, իսկական ես քո նման չեմ կարա։ Ահա, հաստատ չես կարա։ Բխես բրթու։ Չեմ բրթու։ Էլի մի վարկե։ Բա ի՞նչ ես անում։ Քես խոչընդոտում եմ ազատ տեղաշարժը։ Ազատ տեղաշարժը կարաս այդ մեկը վերցնես, փագես գնաս, թե ու գնաս։ Կարո՞ղ եմ հատ շորերս ասես ո՞նց հակնեմ։ Ես ո՞նց կուզեմ կգնամ։ Ինչի՞ որ ասեմ դու։ Ուրեմն ո՞նց կուզեմ կգնամ։ Ու եթե կրկնում եմ, ուրեմն ո՞նց կուզեմ կգնամ։ Մի հատ բան ասեմ։ Մեր երկրի նախագահնա։ Որը մերել է։ Արտավոր է։ Որը այսօր մերել է։ Խնդրում եմ։ Որը այսօր մերել է, շատ ճիշտ եք ասում։ Լայ, ճիշտ եք ասում։ Միչև այն բանը որ չեք ասում մերել է։ Ես չեմ հարգում, ես հանգուցյալին հարգում եմ, բայց հիմա եկել եմ հարգեմ, չեք թողում հարգեմ։ Հիմա տեղ տվեք անցնեմ, պարոն Ավակ։ Ո՞ր պետք է անցնեք, չեք անցնում։ Ոնց, ես դուք ո՞վ եք, որ ինձ թողեք անցնել։ Ոստիկանության Ավակ Լեցենան Մարտիրոսյան։ Շնորհավորում եմ ձեզ այդ կապակցությամբ եւ ի՞նչ է եւ։ Եվ ի՞նչ է եւ։ Եվ եւ ի՞նչ։ Եվ ինչի՞ չեք թողում, դուք ո՞ս կարաք ինձ թողեք անցնել։ Որովհետեւ։ Ոնց որովհետեւ դուք մեր երկրի նախագահի նկարով եկել եք ու մեզ։ Հա, ի՞նչ ես մարտու նկարել, մեզ վատ նկարա։
Սև լենտ ուզում ես հանի դիր ջեբդ, հետո ոնց հանի դիր ջեբդ, բա բանա փոխվում, բանա փոխվում սև լենտ, ահա որ բանա փոխվում, ի՞նչա փոխվում, ի՞նչա փոխվում, տեղ տվեք անցնեմ ուրեմն, չես ասում, իա լուրջ եք ասում, հա լուրջ եմ ասում, ի՞նչ որ խնդրեմ իսկ ուղեկցեք միջև մեր բակ, ձեր բակը որ դեյա, ուզում եք իմանաք, եկեք հետևիցս կիմանաք, կգա՞ք, ձեր բակը որ դեյա, կգա՞ք, ուզում եք իմանաք, ասեք հնարավոր է, որ դեյա ձեր բակը, եկեք կտենաք, դե հետաքրքիր չի ձեզ, եթե հետաքրքիր է եկեք կտենաք, էլի որտեղ է մեր բակը, եկեք գնանք մեր բակ, ուզում եք սուրճեքը հյուրասիրեմ, ուզում եք հետ գնաք, չէ խնդրում եմ դուք հետ գնաք, ես հետ չեմ գնում, դե ես հետ չեմ գնում, ես էլ իմ ծառայությունն եմ իրականացնում Հայաստանի Հանրապետությանը, դուք եք ծառայեք, այո ես եմ ծառայել ու ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, ինչո՞վ, ինչո՞վ, նրանով որ հանգուցյալի հիշատակը հարգում է ավանդույթը Հայաստանի Հանրապետությունը, հանգուցյալին հարգելը, դուք չեք հարգում հանգուցյալների հիշատակը, ես էլ եմ հարգում, ուզում եք ասեմ որտեղ եմ ծառայել, որտեղ չեմ ասի, մա ասում եմ ուզում եք, դե որտեղ, եթե ուզում եք ասեք եկեք ուղեկցեք գնանք այնտեղ ձեզ կասեմ, ուզում եք դառնանք այսպես վերև բարձանանք, հասնենք դիմացի մայթով, հա չէ, հիմա նայեք այս նկարնա, չի խնդիրը, այս նկարնա խնդիրը, ստոմա դու չես խնդիր, պարոն Ավագլեցյան, այս նկարնա խնդիրը, հարց եմ տալիս ձեզ, պարոն Ավագլեցյան, այս նկարնա խնդիրը, կներեք, ուզում են տեսնեն իսկ Կարան Բերմանի ընթարկեն թե չէ, հուսով եմ կորոշեն Բերմանի ընթարկել, որովհետև ես չեմ պատրաստվում երկար պնդեմ, որ պետք է հարգել հանգուցյալի հիշատակը, եւ կարծում եմ, որ Հայաստանում ցանկացած մարդ պետք է հարգի հանգուցյալի հիշատակը եւ չխոշնդոտի առավել եւս, ես զարմանում եմ, տեսնենք ինչ որոշում ունեն ոստիկանները, ահա ինքը կոմ եմ գնում, տեղ չեմ կարա, հա ինքը կոմ եմ գնում, օ գլեցի դուս վախեցած մենակ բան չեմ անում, բրումբ չի ձեռս, հա այ տղեկ, մի խոսքով ժողովուրդ ջան, շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր սկո արողություն, իրականում ես կարծում եմ, որ Արմեն Սարգսյանը իրոք կարող էր լավ նախագահ լինել, եթե լսեր բժիշկների խորհուրդները եւ այսքան հակասահմանադրական գործողություններ չաներ, եւ այս կաշառքը, որը որ կա սահմանադրական դատարանի դատավորներին կաշառելու օրենքը չստորագրեր, բայց քանի որ նորից կրկնեմ, հանգուցյալը բավականին հարուստ էր եւ իրականում ի պաշտոնը պետք է չլիներ այնտեղ, որտեղ որ հիմա է, այո, ողորմի, ողորմի Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտին, ցավոք սրտի ողորմի, նա չհետևեց եւ այսօր զոհվեց, շատ տխուր է իրականում, եթե չլիներ ոստիկանության նման վերաբերմունքը, իրոք կարելի էր սուքը բավականին երկար շարունակել եւ անգամ ծաղիկներից բացի մոմեր էլ վերել այստեղ, որ օպերատիվ ոնց հասկացա, հա աշխատակիցներ էլ կան մոտակայքում, մի խոսքով տեսնենք ինչ են անում, ցավում եմ, որ նորից եմ կրկնում, ցավում եմ, որ մեր բախտը այսպես ստացվեց եւ մենք ունեցանք նմանատիպ ինքնասիրության այդ շատ մեծ խնդիրներ ունեցող երկրի սահմանադրության ըստեյության հետևող եւ վերջը այսքան տխուր ստացվեց, նորից ցավում եմ, տեսնենք ինչ որոշում կա, հա պարոն Ավագլեցյանը, ես Բերմանը ենթարկում թե թողում եք գնամ, ուր եք ուզում գնալ, ասացի ձեզ հրավիրում եմ, ուզում եք եկեք գնանք մեր տոն, չէ տոն չէ, գրասենյակ գնանք մեր, սուրճ խմենք, համը հանգուցյալի վերաբերյալ դրական խոսքեր ասենք, ուզում եք ազդեք աշխատակազմից, աշխատակազմից, հա ես նայեք իրականում տես չկա բան, որ ինչ-որ մեկին ես ուզում հանձնես, ես հանձնում եմ նախագահին, ասպես հանգուցյալը, այո մարդ հանգուցյալի ով կվերցնի էլի հիմա, հանգուցյալին, այո նախագահին, որը հանգուցյալը, կարող եմ նկարը, տեսեք սիրում նկարը ստացվել, պարոն Ավագլեցյան, պարոն Ավագլեցյան, անենց այդ ճշտեք, որ վերջնականը լինի էլի ձեր ճշտածը, մի խոսքով նորից ընդհատվում է մեր, չէ հանկարծամահ չի եղել, մահացել է ցավոք սրտի, այսօր ստորագրելով կաշառքի մասին օրենքը, դատավորներին կաշառելու մասին օրենքը, մահացել է, բա Արտուր ջան, խունկը քո վրա, բա գայր, կարելի է խունկել, ծխել, ինձ թվում է ես որ մի քիչ երկար որ ժամանակ լիներ ես հոգեհանգստին պատրաստվելու, կարելի էր անգամ ծաղկեպսակ
կամ հոգևորականների կարելի էր խնդրել, որ գային ու այս ծանր պահին մեր կողքին լինեին, խնկարկեին և այսպես ասաց վշտակցեին մեզ։ Ինչ մենք են բաների ժամանակ, թաղումների ժամանակ գյուղական համայնքներում են, որ մարդիկ են լինում, որ հոգեհացի ժամանակ ճառ են ասում է, այդ ինձ մի հատ ճառասող էլ, որ լիներ շատ, ամեն ինչ ավելի ճիշտ ու լավ կլիներ։ Ուսում եմ պարոն Ավագ Լեզենյանը մեզ թույլ կտա, մենք գնանք, անցնենք առաջ։ Պարոն Ավագ Լեզենյանը ինչ են ասում ձեր ղեկավարները, չեն ասում։ Չէ, աշխատանքի։ Աշխատանքի։ Այո։ Կարակ բարձրանակ վերև։ Պարոն Ավագ Լեզենյանը։ Անցումով։ Ախր չհասկացա, որ ես ուզում եմ սենց անցնեմ, այնքան ծանր։ Կուղեկցեք սենց փողոցի մեջտեղով անցնենք։ Ինչի համար։ Դե որ եթե երկար չգնանք, օրինակ ես արդեն սարել եմ։ Այդքան երկար։ Բայց ինչքան է։ Կոնգրեսի փողոցը։ Պարոն Ավագ Լեզենյանը։ Կարշի ու։ Բայց ինչի կարշի։ Կարշի։ Դա մեզ նկարը որ տանք ձեզ կտակ հանգոցյալի պատկամներին։ Բայց ինչ է կանել։ Ես իրավասի չեմ։ Դե թողեք տանք, ուրեմն լավ։ Շնորհակալություն։ Հիմա փորձենք այստեղ տալ նախագահի ընդունարան։ Շնորհակալություն։ Նպատի վրա համար գրած է, ինչ։ Ահա։ Ահա։ Բա քիչ թողեցիք սկզբից, Պարոն Ավագ Լեզենյանը։ Բա թույլ տայիք սկզբից։ Սկզբից։ Ահա։ Որտեղ է այս։ Բարև ձեզ։ Մենք բան ունենք փոխանցելու նախագահին, նախագահի ավելի շուտ։ Ուզում եք թողենք ձեզ մոտ մեր ստացական կտակ։ Լավ, չենք ձեզ չենք նկարում։ Ես ձեզ չեմ նկարում։ Մի նկարեք այս մարդին։ Դա նայ էլի, լավ, իսկականից Էրիկա, բա։ Հա։ Չէ, հանգիստ եղեք։ Որտեղ դնեմ։ Այս արկղը հանգուցյալի աշխատակազմին նամակներ տալու համար, ուրեմն այսպիսի բաներ կան։ Այս արկղի մեջ կարծում կտեղավորվի։ Հողը թե ցավալի է, որ այս ինստիտուտը նախագահի այսպես արագ վաղճանվեց, և հուսով ենք, որ մի օր մենք կունենանք այնպիսի երկրի, չի զոհվել, մահացել է, կոմայից, երկար կոմայից հետո մահացել է այսօր նախագահը իր ինստիտուտով, կոմայից ապրիլ մայիս ամիսներից 18 թվականի կոմայի մեջ էր։ Մի խոսքով, կաշարքի մասին օրենքը ստորագրած և Հայաստանի Հանրապետության Սահմանադրության վրա թքած ունեցող ինստիտուտը իր ղեկավարով այսօր զոհվել է։ Նորից եմ կրկնում, հորդորում եմ բոլորդ 1 րոպե լրությամբ հարգեք զոհվածի, այսինքն մահացածի հանգուցյալի հիշատակը։ Հուսով եմ, որ այս ամեն ինչը շատ շուտ կավարտվի և British Petroleum-ի ներկայացուցիչը Հայաստանում շատ շուտ կստանա իր արժանի պատիժը։